Ես սրանք սաղ պտի մեծանային իրանք էլ, եսի էլ արդեն չի կարա, ոչ մի ձևի, որ ջուրն էլ տան, սրան պրկություն չուներ էլ։ Արմավիրի մարզի դաշտ գյուղում հողագործները հիմա պետք է ակտիվ վերքահավաքանեին, բայց տեսախցիկի առջև ոռոգման ջրի բացակայությունից են դժգոհում։ Ասում են օգոստոսից առ այսօր 15-20 օրը մեկ են ոռոգման ջուր ունեցել, ամբողջ բերքը չորացել է, չարչարանքը ջուր դարձել։ Բերքը չհասունացած վառվեց թափեց, ջուր չկա, ջուր չեն տալիս։ Գյուղապետը ասում է, ես լծակներ չունեմ, էդի կառավարությունը պիտի թույլ տա։ Կառավարությունն էլ ոնց լսում ենք տելևիզիով, ասում է, Սևանի մակարդակը կիշնի, ա թողի 5 սանտիմ էլ իշնի, ինչ անենք, խի ժողովուրդը բա ինչ անեն, մեռնենք սենց։ Էդիկը ծախսնու եկամուտը հաշվարկել է 580,000 դրամի ծախս է արել, առ այսօր ընդամենը 360,000 դրամի եկամուտ ստացել, թե ամբողջ տարին ինչով է ապրելու, այդ մասին դեռ չի էլ մտածում, առաջնահերթ վարկերն են անհանգստացնում, չորացած բերքի համար էլ է սիրտը ցավում։ Ոնց որ երեխուտը նայես աշկի դեմը հաշ չունենա ուտի, մարի։ Հազիվ ծախսերն ապագեմ, այսինքն աշխատել ես, որ դու եկամուտ չվեկալես։ Եթե որոշ հողագործներ միայն եկամուտ չեն ունեցել, գեղամը ջրի բացակայության պատճառով մեծ վնաս է կրել, տրակտորն է վաճառել, որ վարկը մարի։ Ստիված, որ ոչ մի միջոց չկա, գյուղ վարկել, ասում կտամ դադի, եթե չտաք։ Դաշտեցիները դատարկ ջրատարն են ցույց տալիս, ասում են ամիսներ շարունակ այս վիճակն է։ Քես կանալը պետք է գոնե քեսի ծննի, հենա երևմա իրա տեղը հեսա։ Նայեք, որտեղից ջուրը քաշի, եթե ստեղից ջուր չէտա, որտեղից ջուր ելնի։ Կարնանը կարկուտը բերքը վնասեց, հիմա էլ ոռոգման ջրի բացակայությունը, ով է վնասը փոխհատուցելու, գյուղացիները չգիտեն։ Բա պայմանագիր չեն կապեի մեջ, փողի են պահանջում իզնից։ Դաշտեցիներն իրենց վնասների փոխհատուցում են պահանջում, ապրուստի որևէ այլ տարբերակ նրանք չեն տեսնում։ Ազնիվ Կարապետյան, Կարինե Վարդանյան, Ռոբերտ Սարգսյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։